Արձաշանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Նիկոլ Փաշինյանը երեք հանդես է եկել հեռուստաուղերձով, որով հայտարարել է վարչապետի պաշտոնից հրաժարական տալու մասին։ Ուղիղ եթերում արված հայտարարությամբ նա հատուկ ընդգծել է, որ հրաժարականը քաղաքական պայմանավորվածությունների արդյունք է, որով մեկնարկում է խորհրդարանական արտահերտ ընտրությունների գործընթացը։ Հիշեցնեմ, որ ազգային ժողովի արտահերտ ընտրությունները նախատեսված են այս տարվա հունիսի 20-ին։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո հրաժարականը ներկայացրել նաև կառավարությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է հրամանագիր ընդունելով կառավարության հրաժարականը։ Սահմանադրության համաձայն կառավարության հրաժարականն ընդունելուց հետո 7-նորյա ժամկետում ազգային ժողովի խմբակցություններն իրավունք ունեն առաջադրելու վարչապետի թեկնածուներ։ Ազգային ժողովը վարչապետին ընտրում է падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Վարչապետ չընտրվելու դեպքում քվեարկությունից 7 օր հետո անցկացվում է վարչապետի նոր ընտրություն, որին մասնակցելու իրավունք ունեն падգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ի առաջադրած վարչապետի թեկնածուները։ Եթե падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ վարչապետ չի ընտրվում, ապա ազգային ժողովն արձակվում է իրավունքի ուժով։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ստորագրել է ապրիլի 1-ին ազգային ժողովի արտահերտ նիստում ընդունված ընտրական օրենսգրիք համանդրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքը։ Հիշեցնենք, որ հանրապետության նախագահն օրենքի ընդունումից հետո 21-օրյա ժամկետում չէր ստորագրել օրենքը, բայց չէր վիճարկել դրա համանդրականությունը։ Այդ ժամկետի լրանալուց հետո օրենքի ստորագրման լիազորությունը համանդրության 129-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն փոխանցվել էր ազգային ժողովի նախագահին։ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը շարունակում է լայն արձագանքի արժանանալ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի խոսքով Վաշինգտոնի կողմից Օսմանյան կայսրությունում հայերի ցեղասպանության ճանաչումը Միացյալ Նահանգների ներքին գործն է։ Իսկ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը այսօր նախարարների կաբինետի հանդիպումից հետո է պատրաստվում անդրադառնալ Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանություն եզրույթի օգտագործմանը։ Այս մասին հայտնել է Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալինը Reuters-ին տված հարցազրույցում։ Քալինի խոսքով Թուրքիան մերժում եւ դատապարտում է Բայդենի հայտարարությունը։ Politically speaking, it's an irresponsible. Քաղաքական տեսանկյունից դա շատ անպատասխանատու եւ ոչ կարուցողական հայտարարություն է։ Դա չի օգնում այն գործընթացներին, որոնցում մենք ներգրավված ենք, այդ թվում Հայաստանի հետ հարաբերությունները լավացնելու մեր փորձերին։ Անշուշտ դա նաեւ կազդի թուրք-ամերիկյան հարաբերությունների վրա։ Ես ուզում եմ ասել, որ այս որոշումը իրավականորեն բարտավորեցնող չէ։ ԱՄՆ պաշտոնյաները փոխանցել են մեզ այդ ուղերձը ամենաբարձր մակարդակով։ Այդ բառի օգտագործումը իրավական որևէ հիմք չի ունենալու ամերիկյան կամ այլ դատարաններում։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը բարձր է գնահատել Միացյալ Նահանգների 46-րդ նախագահի մարդասիրական եւ քաղաքական կարևոր քայլը Թուրքիայի կողմից միլիոնավոր հայերի նկատմամբ իրականացված ոչռագործության արժանի գնահատական տալու ուղղությամբ։ Սա բարոյական հաղթանակ է, հաղթանակ ոչ միայն հայ ժողովրդի, այլև ողջ քաղաքակիրթ մարդկության համար։ Այս կարևոր հաղթանակը նաեւ Սփյուռքի կառույցների հետևողական եւ նպատակասլաց աշխատանքի արդյունք է, ասված է Արցախի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Հիշեցնեմ, որ Ջո Բայդենը դարձավ Միացյալ Նահանգների առաջին նախագահը, որ ապրիլի 24-ին ավանդական ուղերձում օգտագործեց ցեղասպանություն բառը։ Մինչ այս Միացյալ Նահանգների նախագահները խուսափում էին այդ եզրույթից օգտագործելով մեծ եղեռն, ջարդեր, կոտորած բառերը։ Պատմության ընթացքում միայն մեկ անգամ 1981 թվականին Միացյալ Նահանգների նախագահներից Ռոնալդ Ռեյգանը հայտարարություն էր արել, որում Հոլոկոստի մասին խոսելիս հպանցիկ անդրադառնալով մեծ եղեռնին այն կոչել էր հայոց ցեղասպանություն։ Ջո Բայդենը հայոց ցեղասպանությունը ճանաչելու պատրաստակամության մասին հայտնել էր դեռ նախընտրական քարոզարշավի ժամանակ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին պաշտոնական նամակ է հղել Նիկոլ Փաշինյանը, նա ընդգծել է, որ այս ուղերձով հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Միացյալ Նահանգներում հասավ իր նպատակին։ Ինչ նշանակություն կարող է ունենալ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանություն եզրույթի օգտագործումը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարը հարցին պատասխանել է Լիտվայի արտաքին գործերի նախարարի հետ համատեղ ասուլիսում։ Արայևազյանը նաև անդրադարձել է Թուրքիայի նախագահի այն հայտարարությանը, թե Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերություններ հաստատել բարիդրացիության եւ փոխադարձ հարգանքի հիման վրա։ Եղան ուղերձներ մեր միջազգային բազմաթիվ գործընկերների կողմից, այդ թվում ամենաբարձր մակարդակով։ Հայոց ցեղասպանության ճանաչումը եւ դատապարտումը կարեւոր է ոչ միայն ճշմարտության եւ պատմական արդարության, այլեւ հայ ժողովրդի ֆիզիկական անվտանգության առումով։ Դուք ծանոթ եք արտաքին գործերի նախարարության հայտարարության հետ այդ կապակցությամբ, բայց կուզենայի ավելացնել, որ ամբողջովին կիսում եմ
նախագահ Բայդենի ուղերձում արտահայտված այն միտքը, որ միջազգային հանրությունը պետք է գործունք քայլեր ձեռնարկի կանխելու նման օրինակ միջազգային հանցանքների կրկնությունը ապագայում և ցեղասպանությունների կանխարգելման և դատապարտման գործում Հայաստանը միջազգային օրակարգ առաջ մղելու առաջամարտիկներից է և այդ իմաստով նախկա Բայդենի ուղերձը շատ մեծ ավանդ է այդ իմաստով։ Մենք ծանոթ ենք Թուրքիայի նախագահի նամակին և այնտեղ հնչեցված պատրաստակամությանը, բայց պետք է նշեմ, որ մենք կարում ենք ոչ միայն խոսքերը, այլև գործերը, ինչի մասին մենք շատ հստակ արտահայտվել ենք։ Նախկինում էլ եղել են նման ուղերձներ, անգամ ևս եղել է ստորագրված երկկողմ փաստաթուղթ, որը սակայն չի ունեցել դրական շարունակություն։ Եվ մեկ անգամ ևս ուզում եմ վերահաստատել, որ մեզ համար կարևոր են ոչ թե խոսքերը, այլ գործերը։ Թուրքիան քաղաքական պարտություն է կրել Միացյալ Նահանգների նախագահի կողմից, հեռանկարի շրջանակում այս տեսակետն է հայտնել Կալիֆոռնիա Կուրիեր թերթի գլխավոր խմբագիր Հարութ Սասունյանը, անդրադառնալու Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Սասունյանի խոսքով Բայդենը ջախջախեց թուրքական ինքնավստահությունն առայն, որ իրենք մեծ քաղաքական կշիռ ու ազդեցություն ունեն Միացյալ Նահանգների վրա։ Մեկնաբանները նշում են երկու գործոն, թե ինչու է Բայդենը այդպես վարվել։ Ա, խոստացել է, բայց շատ այլ նախագահներ, այսինքն տեխնացիներ խոստացել են ու չեն կատարել, եւ Բ, լարվել են թուրք-ամերիկյան հարաբերությունները։ Համաձայն եք այդ երկու գործոնի հետ։ Երկուսն էլ ճիշտ նկատողություն են։ Նախագահ Ռեգանից ի վեր 40 տարի է, որ ոչ մի նախագահ չի համարձակվել ցեղասպանություն ասել, եւ ենթարկվել է ճնշումի, արել է անիչ, որ ցեղասպան թուրքը իրեն թելադրում է, մենք ավելի կնախադրեինք, որ ամերիկյան կառավարությունը ոչ թե սպասեր մի ժամանակ, որ գավերը բադանային թուրքիո ամերիկայի միջև, որտեղ չեն ուզում ցեղասպանություն հարցը, որ շատ սկայուն և շատ կարևոր հարց է, լինի քաղաքական ֆուտբոլի ենթագա, ամերիկան պետք է որ ճանաչի անկախ թե ինչ են իր գաբերը Թուրքիայով հետ լավ կամ վատ, որտեղ պատմական ճշմարտությունները, որ բադայել են 106 տարի առաջ, ոչ մի գաբ ունեն ներկայի հարաբերությունների հետ։ Թուրքական կողմը իր սովորության ժամանակ համաձայն շանտաժների էր դիմում և տարածաշրջանային և երկկողմ հարաբերությունների, բայց կարծես թե նրանք նախորոք գիտեին, որ ոչ մի շանտաժ չի ազդի և Բայդենը միևնույն է կասի ցեղասպանություն բառը և այդքան էլ չտանջվեցին, թե գուցե սխալ է իմ տպավորությունը։ Ես կասեի, որ թուրքական կառավարությունը, ինչպես անցյալում, այս անգամ էլ ամեն ինչ փորձեց անել, որպեսի կանխե նախագահ Բայդենի ցեղասպանության ճանաչումը, երբ որ նախագահ Բայդենը արի քաղաքավարություն զանգեց Թուրքիա նախագահ Էրդողանին և իրեն զսուշացուց, որ հաջորդ օրերին կճանաչելու է ցեղասպանությունը, և այն մարդիկը, որ դեղյակ են այդ խոսակցության մասին, ասում են, որ շատ խիստ զրույց էր երկուսի միջև, ինչ որ սպասելի և հասկանալի է, բայց թուրքերը ամեն ինչ արեցին իրենց լոբիստներու միջոցով, իրենց նախագահի, արտգործնախարարի միջոցով, իրենց ամերիկյան թեսպանի միջոցով, իրենց համագիր թուրք-ամերիկացիների, ազերի-ամերիկացիների, նույնիսկ ազերբայջանի կառավարության կողմը, ամեն տեսակի ճնշում բանեցին Բայդենի վարչակազմի վրա, բայց բարեբախտաբար այդ բոլորը ցախողվեցին։ Yeah.
Չնայած տարբեր երկրներում իրականացվող պատվաստումներին եւ սահմանափակումներին կորոնավիրուսի տարածման տեմպերը չեն նվազում, ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության մեկ օրում աշխարհում կորոնավիրուսը հայտնաբերվել ավելի քան 830 000 մարդումով։ Ընդհանուր առմամբ մինչ օրս աշխարհում հաստատվել է կորոնավիրուսի 147 միլիոն դեպք, որոնցից ավելի քան 3 միլիոնը մահվան ելքով։ Հատկապես ծանր դրություն է Հնդկաստանում, այդ երկրի վարչապետի խոսքով երկիրը ցնցվել է կորոնավիրուսային փոթորկից։ Կորոնավիրուսի երկրորդ ալիքը Հնդկաստանի իշխանություններին կանգնեցրել է բավական բարդ վիճակի առաջ։ Այնտեղ վերջին օրերին COVID-19-ով հիվանդանում է օրական գրեթե 350 000 մարդ։ Հիվանդանոցների մեծ մասում սպառվել է թթվածինը, չկան ազատ մահճակալներ։ Հիվանդներից շատերը ստիպված են ազատ մահճակալի սպասել շտապօգնության մեքենաներում։ Իսկ Բոպալ քաղաքում կորոնավիրուսով հիվանդներին ընդունում են անգամ հատուկ հարմարեցված գնացքի վագոններում, փորձելով օգնել փլուզվող առողջապահական համակարգին։ Հնդկաստանի վարչապետը ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար բոլոր քաղաքացիներին կոչ է արել հնարավորության դեպքում պատվաստվել և զգուշություն ցուցաբերել։ Մենք վստահ էինք, ոգևորված են կորոնավիրուսի առաջին ալիքի դեմ հաջող պայքարից, սակայն այս փոթորիկը ցնցել է մեր ժողովրդին։ Համաճարակային իրադրության կտրուկ սրացման ֆոնին Հնդկաստանում կառուցվում են բժշկական թթվածնի արտադրության կայաններ։ Գործողներն էլ փորձում են հասցնել վերալիցքավորել թթվածնի բալոնները։ Մի շարք երկրներ արձագանքել են Հնդկաստանում տիրող իրավիճակին։ Մեծ Բրիտանիան ուղարկել է անհրաժեշտ բժշկական սարքավորումներ, այդ թվում արհեստական շնչառության սարքեր եւ թթվածին։ Բրիտանիայի արտգործնախարար Դոմինիկ Ռաաբի խոսքով համավարակը հաղթահարելու համար հարկավոր է միջազգային համագործակցություն։ Սինգապուրը ևս փորձել է լրացնել Հնդկաստանում առկա թթվածնի դեֆիցիտը։ Եվրամիության երկրները նույնպես պատրաստվում են Հնդկաստան ուղարկել պաշտպանական հանդերձանք բժշկական սարքավորումներ և թթվածին։ Միացյալ Նահանգներն էլ հանել է հումքի արտահանման արգելքը և Հնդկաստան կուղարկի պատվաստանյութի արտադրության համար անհրաժեշտ նյութերը, տեղում դեղամիջոցների արտադրության ծավալները մեծացնելու համար։ Եվրոպական երկրներում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը համեմատաբար ավելի լավ է։ Իտալիայի մեծ մասն անցել է դեղին գոտի, այսինքն մի շարք սահմանափակումներ մեղմացվել են։ Ռեստորաններն ու բարերը կարող են այցելուների ընդունել բացօթյա հարթակներում։ Որոշակի սահմանափակումներով բացվել են թատրոնները, կինոթատրոնները և համերգասրահները։ Դրանք փակ էին նախորդ տարվա հոկտեմբերից։ Ֆրանսիայում բացվել են մանկապարտեզները և տարրական դպրոցները, իսկ ավելի բարձր տարիքի աշակերտները կրթությունը կշարունակեն հեռավար։ Զբոսաշրջային սեզոնի բացմանն ընդառաջ Հունաստանն ընդլայնել է այն երկրների ցանկը, որտեղից կընդունի զբոսաշրջիկների։ Եվրամիության երկրներին, Միացյալ Նահանգներին, Բրիտանիային, Իսրայելին միացել են Ավստրալիան, Ռուսաստանը և մի շարք այլ երկրներ։ Նշված երկրներից Հունաստան կարող են այցելել կորոնավիրուսի թեստի բացասական արդյունքով զբոսաշրջիկները, առանց մեկուսանալու անհրաժեշտության։ Իսկ Եվրամիության երկրները կընդունեն այն զբոսաշրջիկներին, ովքեր ստացել են կառույցի կարգավորող մարմնի կողմից հաստատված պատվաստանյութեր։ Այդուհանդերձ, ըստ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայանի, ցանկացած երկիր կարող է ավելի խիստ սահմանափակումներ կիրառել, կախված տվյալ երկրում համաճարակաբանական իրավիճակից։ Դեղամիջոցների հարցերով Եվրոպական գործակալությունը մինչև օրս հաստատել է ամերիկա-գերմանական Pfizer և BioNTech, բրիտանա-շվեդական AstraZeneca, ամերիկյան Moderna և Johnson & Johnson ընկերությունների պատվաստանյութերը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հայաստանում 3 կորոնավիրուսով հիվանդ 23 մարդ է մահացել, որից 1 այլ հիվանդության պատճառով։ Այսպիսով համաճարակի սկզբից մինչ օրս ընդհանուր առմամբ կորոնավիրուսային վարակ կրող 5042 մարդ է մահացել, որից 1002-ը այլ պատճառներով։ 3 հաստատվել է վարակի 181 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների շուրջ 7%-ը։ Հայաստանում մինչ օրս հաստատված վարակի դեպքերի ընդհանուր թիվն այս պահին 213469 է, որոնցից այս պահին փաստացի բուժում է ստանում 13527-ը։ Շատ եթերում այժմ լրատվությունն այսքաններ, կհանդիպենք ժամը 18-ին առաջին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։